подружек, самый чистый, самый звонкий, и бегут по теплым лужам босоногие девчонки, и уже других качают наши школьные качели. Школа, школа, я скучаю, как мы быстро повзрослели. А записки с голубками все летят ко мне из детства. Беспокоит моя память, никуда от них не деться. Я своих подружек школьных иногда еще встречаю. Казалось, это больно. Школа, школа, я скучаю. Мы учились, мы влюблялись. Нам пару лет здесь. Нам обычно дружку назвали. Ты бы не могла Այս ուղախանի եմ իկիչ հաղսալի ուղար եմ կանխոսը։ Դուք տարին է շանան ապրելով, ճարություններ անենով, սովորելով, իրականչունը թվրովի իմ ճանքով, ինչ որ կարվածիրիք դուք անել, սովորել, աշարել ձեզ համար, հետագայմ օգտագործելու համար։ Այդ տարիները ավելի արդյունավոր օգտագործել, ավելի շահավետ օգտագործել։ Այդուհանդերձ, շնորհակալ եմ ձեզ պատանեկական այս վիճակում հրաժեշտ արտադրելուցին և անցնելու մի նոր ձեռքբերումի, անցնելու մի վիճակի, որի ընթացքում կարելի ասել անհատաբար մենակ Записки с голубками все летят ко мне из детства. Беспокоит мою память, никуда от них не деться. Я своих подружек школьных иногда еще встречаю. Оказалось, это больно. Школа, школа, я скучаю. А записки с голубками все летят. Այսօր կարծես մեր հոգում, խինդ ու թախից միասին է, արցունքի միջից նայում, ջերմ ժպտում ենք մենք իրար, մեր մեջ հուշերն են նույն վար, ուրախ տխուր նույն խոհերը, իսկ շուրջը տակ հայացքներ են, դեմքեր էր այնքան հարազար, Բարով մեր սիրելի ուսուցիչներ, մեր հարազատ դպրոց խենց մեր օրեր ու լուսավոր տարիներ։ Մենք ձեզ ասում ենք մնաք բարով մեր սիրելի ուսուցիչներ, մեր հարազատ դպրոց խենց մեր օրեր
Ай сорванից մեր առաջ բացվում են ուրիշ ճամփաներնոր Ай սորվանից կյանքն արդեն կանչում է մեզ նոր այլապեր Եվ սրտերում մեր հիմա ուրիշ հույսեր երազներ կան Այսօր հրաժեշտի օր է բայց եւ տոն մի նոր հանդիպման Մենք ձեզ ասում ենք մնաք բարով մեր սիրելի ուսուցիչներ մեր հարազատ դպրոց հենց մեր օրեր ու լուսավոր տարիներ Մենք ձեզ ասում ենք մնաք բարով մեր սիրելի ուսուցիչներ մեր հարազատ դպրոց հենց մեր օրեր Thank you.
Դպրոցում ենք բարձրանում կյանքի ամենակարևոր աստիճաններով։ Դպրոցում ենք հասունանում սիրում, ատում, տրվում, աշխում։ Մենք ամբողջ դասարանում շնորհավորում ենք մեր դպրոցի բոլոր ուսուցիչներին վերջին սահմանի կապակցությամբ։ Դուք էլ շնորհավորեք մեզ և ասեք. Սիրելի աշակերտներ, մի կտեպեք ձեր դպրոցից։ Հիշեք, որ դպրոցում մանկություն ունի մեր հողը, մանկություն, որ միշտ սպասում։ Մենք 12-րդ դասարանցիներս, ավագ դպրոցի առաջին շրջանավարտներս, ասում ենք ձեզ բարև, բարև եւ ստեղծություն սիրելի ուսուցիչներ։
ներկայից ընդունեց արված, բայց գնաց էլի նրան սիրված, ներերություն սիրելի ուսուցիչներ։ Ֆինանսների նախարարին, գործավարին, գրադարանավարին, մեր
Արտաշիր Բուժարանին, մեր Կարինե Գասպարյանին։ Ladies and gentlemen, welcome to our World Box Snow Park. In honor of the road, Virgin Zam, Dima Vore.
առաջին երկակը, ռազմիկ, նարե և արդուր, ձեր զամարեցիները երկա,
Անցան աննկատ, կապույտ երազի նման։ Տարիները գլորվեցին և իրենց էր տարան, ձեր զնգոն ծիծաղը, ձեր պատանակությունը թողնելով, քաղ ձեր հիշողություն։ Եվ ահա այսօր վերջին զանգից և ավարտական քննություններից հետո բոլորս միասին հավաքվում ենք, որպեսզի նշենք ձեր այս հիշատ ժամը, կարևոր և գեղեցիկ օրը, հաստատ համոզված լինելու, որ կյանքում այդ թողնի իր դրական և կարևոր հետքը։ Մենք կրկին անգամ շնորհավորում ենք ձեր սիրելի շրջանավարտներ։ Եվ մինչ անցնելը կարևորագույն կենացների, բարի մաղթանքների, եկեք ձեր սահմանությունների ներքո այս պահին դիմավորենք այն դիմոճը, այն հրաշալի ուսուցչին, ով հանդիսանում է ձեր դասվեկը։ Եվ այստեղ ձեր ծառայությունների ներքո դիմավորում ենք Սևրա Ավտոմատ։ Շնորհավորենք նաև ձեզ, որովհետև այսօր ձեզ համար էր կարևոր է, դուք չգիտեմ չեմ կարող ասել, բայց հերթական անգամ աշխարհ դեպի կանաչ ճանապարհ եք թողում ձեր հերթական շրջանավարտների և կարծում եմ դուք էլ պետք է ձեր սրտի խոսք և բարի պատրանք ունենաք։ Եկեք ևս մեկական ծափահարենք և ողջունենք Սևրա Ավտոմատ։
հաջողություն, այն այդեր խմել շատ կարևոր կենաց։ Ուզում եմ այսօր երկրքից արել, ում մի ողջ գարում ձեզ ծավերել։ Ուզում եմ այդ ձեզ երազուր սեր, աստղային ժպիտ ու կյանք պարգելել։ Թող որ ես այսօր ձեզ բարի պաղթեմ, ձով երջանկության ձեր սիրտը լցնեմ, եղեք երջանիկ և այս կամ բարի, որ ձեզով արվել, լույս է կապանի։ Ես ողջունում եմ ձեզ սիրելի շրջանավարտներ, այսօր ձեզ համար շատ կարևոր օր կյանքում ձեզ կսպասվեն բազմաթիվ անակնկալներ, կլինեն խոչընդոտներ, լավ օրեր, գեղեցիկ օրեր, ինչու՞ չէ, նաև կլինեն վատ օրեր, բայց կարևորը այն է, որ դուք գտնվելով, անցնելով նոր կյանքի, դուք կհաղթահարեք բոլոր դժվարությունները։ Եվ համոզված եմ, որ այն տարիների, որ դուք ստացել եք ուսումը ձեր դպրոցում, ձեր ուսուցիչների կողմից, հաստատ դուք դիմակայեք կյանքի բոլոր փորձություններին։ Աստված թող, որ ամենակարևորը ձեզ պահապան լինի, սիրելի շրջանավարտներ, ձեզ մաղթում ենք բարի, կանանց ճանապարհ, հուսով, որ տարիներ հետո արդեն ամենքին կտեսնենք երազանքներն ու ցանկությունները իրականություն դարձած։ Եկեք ուրեմն բոլորս միասին, սիրելի ծնողներ, հյուրեր, ուսուցիչներ, բաժակ բարձրացնենք և խմենք այսօրվա մեր հրաշալի շրջանավարտների համար, ձեզ համար, սիրելի շրջանավարտներ, բոլորս միասին խմում ենք ձեր թանկագին կենացը, ցանկանում ձեզ բարի կանաչ ճանապարհ և հիշեք, որ Աստված ձեր օրնյալը ձեր թանկագին կենացը լինի։ Thank you.